Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալություններ հրավերն ընդունելու համար։ Այսօր համացանցը մեր կյանքի մի մասն է դարձել և մենք մեր առօրյայի եթե ոչ կեսը, ապա մեծ մասը անցկացնում ենք հենց համացանցում։ Այ հետաքրքիր է իմանալ, թե վերջին 1.5 տարվա քաղաքական կյանքի արտացոլումը ինչպիսին էր վիրտուալ տիրույթում։ Արդեն եթե ոչ թե 1.5 տարի, այլ մոտավորապես 4-5 տարի է, որ վիրտուալ կյանքը դարձել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անբաժան մասը, հա, եւ բնակչության թվայնացումը շատ արագացված տեմպերով գնաց, եւ տեխնոլոգիաների զարգացումը եւ համացանցի տարածման այդ սփռումը ամբողջ Հայաստանով վերես նրան, որ համարյա թե ամեն ընտանիք Հայաստանում այսպես թե այնպես շարքապած է համացանցի հետ, հատկապես Facebook-ի հետ։ Facebook-ը ի տարբերություն այլ ընդհանրդենք Messenger-ների, դեռևս գերավորն է առաջատար դիրքերը, երկրորդ տեղում, եթե չեմ սխալվում, Instagram-ն է, եւ հետո նոր արդեն Odnoklassniki։ Եվ վիրտուալ իրականությունը ցավոք սրտի մի փոքր նաեւ արդեն ոչ թե մի փոքր, այլ բավական մեծ ազդեցություն ունի իրական կյանքի վրա, եւ դրանից օգտվում են այն մարդիկ, ովքեր կանգնած են այդ թվայնացման ցանցավորման ետևում նաև Հայաստանում, հա, այսինքն կան այսպես ասած բրիգադներ, հա, որոնք թելադրում են տվյալ օրակարգը Հայաստանի համար, եւ շատ հաճախ այն կապ չունի իրական կյանքի հետ, այսինքն ստեղծում են շեղող ինչ-որ միջոցառումներ, ինչ-որ այլ կերպ օրակարգեր են նետվում դարձ, եւ որտին փորձում են դրանով զբաղվել, իսկ հաճախ լինում է, որ իրարը չի բռնում, այսպես ասենք։ Դա միայն քաղաքականության հետ կապված, թե ընդհանրապես։ Հիմնականում քաղաքականության հետ, այսինքն բնակչությանը նստացրել են ինչ-որ սերիալի վրա, հա, եւ մենք ամենուր ինչ-որ սերիալ ենք նայում, այսպես կոչված հայկական ժամանակ սերիալ ենք առնչվում, որի հիմնական այդ լոկոմոտիվի դերը տանում է Փաշինյանների ընտանիքը։ Այսօր նաև ֆեյքերի մասին է խոսվում, այ հետաքրքիր է իմանալ, թե ինչպես կարելի է ֆեյքերի դեմ պայքարել։ Վերջին դեպքը ցույց տվեց, որ այո, կարելի է ինչ-որ կերպ պայքարել, նույնիսկ բացահայտել ֆեյք էջը, ֆեյք օկտատիրոջը։ Ինչու դա չի լինում նաև մյուս դեպքերի մասով։ Հենց վերջին դեպքին անդրադառնանք, դեռ հարցը, հա, բացահայտվել է ֆեյք օկտատիրը, արդյոք դա ֆեյք օգտատեր էր, արդյոք ինչ-որ մեկին չեն խնդրել նկարահանել որպես ֆեյք օգտատեր, արդյոք դա ստեղծված ֆեյք չէ նույն իշխանությունների կողմից, որ հետո ճիշտ ժամանակին այսպես բացահայտումով փորձել ևս մեկ անգամ սևացնել, հա, անդիմադիր դաշտը, որովհետև ճիշտ առօրինակ ֆեյք էր, հա, որ խոսեց շատ գրական լեզվով, ընդ որում այդ ֆեյքը լավ ռուսերեն գիտեր, հա, եւ շատ քիչ հայկահայերեն գրառում, այդ կարծում ընդհանրապես ոչ մի հայերեն գրառում չէր անում, մեկ էլ բացառիկ իրավաբանական լեզվով, հա, ինչ որ բաներ ասեց, եւ վերջում էլ ասեց այն, ինչ որ ինչի համար այս պատմությունը ամբողջը սկսվեց, հա, որ ինքը Ռոբերտ Քոչարյանի աջակիցն էր, նույնիսկ սկսեցին ծաղրել, հա, այս ներկայացումը, որտեղ ընդ պակասում էր մի հատ այն նախորդ ռոլիկից ավտոմատը, կամ չգիտեմ պիցայի կտոր դնեին այնտեղ, որ ասեն, հա, որ ավելի համոզիչ լիներ, կամ չգիտեմ Վիտալի Բալասանյանի դեմքով մայկը հագնել, կամ չգիտեմ Քոչարյանի նկարը ձեռը պահերել, այսինքն կոնկրետ ֆեյքի շատ պատմություններ կան, եւ ես չքան գիտեմ լրացել է ֆեյքի, այսինքն կամ պետք է կալանավորեին իրան, կամ ազատ թողեին, մենք ոչ մի ինֆորմացիա չունենք ինչ եղավ այդ ֆեյքի հետ, որովհետեւ ժամկետը երորյա Պարոն Քոչարյան, այսինքն ընդհանրապես կեղծ էջերի դեմ պայքարել հնարավոր չէ, եթե մենք ասում ենք, որ բարդ է պայքարել, այսպես ասենք, օրենքի սահմաններին ինչ է հնարավոր անել, կա բուծվել, հա, որ նույնիսկ մարդու մոտ մտնում ես, տեսնում ես, որ իրար հակառակ կարծիք հայտնող գրառումներ անող մեկնաբանություններում էլի ֆեյքեր են, այսինքն ֆեյք իրականություն է ստեղծում, ֆեյքերը սկսում են իրականությունը տանել, եւ ես արդեն ասացի, որ շատ հաճախ կեղծ օրակարգերը ձևավորվում են հենց ֆեյքերի միջոցով։ Ներկա պահին մի քանի, այսպես ասենք, ֆեյքային կենտրոններ կան Հայաստանում, որոնց մեծ մասը այսպես թայակս սատարում է իշխանությունների, դա վերաբերվում է եւ տեսա հոլովակային, հա, տիրույթին, դա
վերաբերում է նաև այդ կոմենտանողներին, դա վերաբերում է նաև կասկածի տակ են դրվում օրինակ ոստիկանության եւ մյուս ուժային կառույցների կողմից հրապարակվող այդ տեսանյութերը, որովհետեւ շատ հաճախ շատ տեսանյութերի հետ կապված ասում են, որ կարծես դա ոչ թե ոստիկանության տեսանյութը լինի, այլ սարքած լինի։ Նաեւ ցավոք սրտի ոչ եւ ոստիկանությունը եւ ցավոք սրտի նաեւ ԱԱՑ-ն հիմա արդեն, հա, կատարում են Փաշինյանի պատվերները, հա, եւ կատարելուց էլ թերանում են, հա, մի քիչ ավելի երևի հաշտապա պետք տվել պահին չատարական պետք, դրա համար պատճառը հետևանքային կապն է խախտված կամ այնպիսի ձևով է մատուցված, որ քիչ թե շատ քննադատողական մտածելակերպ ունեցող մարդը չի ընդունում, հա, ուղղակի թատրոնն է, եւ ես էլ եմ շատ ցավում, որ ուժային կառույցները, որոնք պետք է զբաղված լինեն Հայաստանի անվտանգությամբ, հիմա կատարում են վարչակարգի պատվերները, ստիպված են, ստիպված չեն, չգիտեմ, ինքնակամ են անում, ինչ-որ իշխանական հպարտությամբ լցված են անում, դա այլ հարց է, բայց ապագայում բազմաթիվ հարցեր են լինելու այն մարդկանց, ովքեր և կատարող են եղել, և պատվիրող են եղել։ Այ կասեք հատկապես այդ հրապարակված տեսանյութերում որտեղ են թերանում, որից կարելի է հասկանալ, որ դրանք իրականում այդքան էլ իրական դեպքերի մասին չէ։ Երկու հոլովակը երկուսն էլ կապված են Քոչարյանի անջատիկների հետ, հա։ Առաջին հոլովակը ընդհանրապես շատ հոլովակներ կային, սկսած Մանուել Գրիգորյանի հոլովակից, որտեղ այնտեղ շատ հարցեր կան, որովհետև այնինչ հիմա ինչ համար իրան դատում են, այդ հոլովակի հետ կապ չուներ ընդհանրապես, էլի կոպիտ ասած իրան տուշունկայ զգուշունկայ համար չեն դատում։ Վերջի հայտնի տեսանյութները անդրադառնալ, որ մի հոգի նստած բարձրաձայն ասում ես բայվոյ ավտոմատ, հետո երեք թաքնված տեսախցիկով նկարված սյուժե ասում, որ մենք այսա հեղաշրջում ենք անում, հետո շատ հետաքրքիր էր, որ ինքը հիմա ազատության մեջ է, հա, իսկ Արմեն Թավաձյանը 5-րդ տարիքի սեփականատերը, որը նույն գործով է անցնում, ինքը կալանավորված է, հա, եւ ամենազավեշտալին այն էր, որ մյուս օրը տեսանյութից հետո այդ անձնավորությունը շատ հանգիստ Ազատության ռադիոկայանին, Ֆակտոր TV-ին, հա, մենք բոլորս գիտենք, ինչից են տանում այդ լրատվամիջոցները, հապշանգիստ հարցազրույցներ է տալիս։ Շատ բարդ է պատկերացնել որևէ Քոչարյանի աջակից, որից գան տենց հավեսով հարցազրույց տան ու մարդը ցած է պարտապարտ ինչ-որ բաներ դուրս տա։ Եվ դրա տրամաբանական շարունակությունը այդ ֆեյգդիանայի պատմությունն է, որտեղ էլ եմ ասում, արդեն պատմեցինք, որ սա ամեն ինչ ընդ ապոգեի արվում էր նրան, որ ինքը վերջում ասում էր, ես Քոչարյանի աջակից եմ, ընդ որում այդքան բառազմացիկ բաներ կային, որ ասում եմ, ես ապրիլի 2018 թվականի ապրիլից իշխանության դեմ եմ, և Քոչարյանի աջակից եմ դառել, ընդ որում մոռացել են, որ Քոչարյանի թեման դաշտում առաջացավ հուլիսին, հա, երբ որ կալանավորման արձակնության թեման առաջացան, չէր կարող ինքը, շատ հետաքրքիր ֆեյք է, երևի չէ կանխազգացել է, որ Քոչարյանին միգուցե կալանավորեն, և որոշել է ապրիլից, երբ ընդհանրապես Քոչարյանի թեման չկար, դառնալ Քոչարյանի աջակից, այսինքն մեկ-մեկ այդ դրվագների վրա պետք է ուշադրություն դարձնեն սցենարիստները, չգիտեմ, ռեժիսորները, պրոդյուսերները։ Պարոն Քոչարյան, այ իշխանությունը ինչու է սկսել այսքան մեծ ուշադրություն դարձնել ֆեյքերի վրա, եթե ասում ենք, որ դա իշխանության կողմից են ներմուծվում այդ ֆեյքերը, որովհետև ի վերջո իրենք եկել են ժողովրդի կամքով իշխանության եւ ասում են, որ իրենք ժողովրդի ձայնն են բարձրացնում։ Նայեք, միգուցե դեք որտեղ ամեն ինչ այնքան բան է դառել հիմա, ֆեյքային է դառել, որ կոնկրետ ասել, ունի Փաշինյանը 70% աջակցություն, թե 20% աջակցություն, պարզ չէ, որովհետև ֆեյքերը կատարվում, այսինքն իրականչուր պատվիրատուն ինչ-որ ուրիշ բան է, ֆեյքերի օգնությամբ դու կարող ես նկարել իրականությունը այնպես, ինչպեսին քո դուրը գալիս է, ես մի դրվագով ասեմ, որ ես եմ առաջված եղել, ուրեմն կա շատ հայտնի, չգովազդեմ, հա, YouTube անալիկ, որը անընդհատ ապուշ բաներով, վերնագրերով բաներ է գրում, սենսացիա, Փաշինյանը ցնցեց, չգիտեմ, ահա Քոչարյանին ինչ արեցին, չգիտեմ, Սերժ Սարգսյանը եւ Ռիտա Սարգսյանի խոսքիներ, բան ինչ-որ այսպիսի բաներ, եւ որ նայում ես դիտումների քանակը 150,000-200,000, նույնիսկ Փաշինյանը չէր զլացել, երկու անգամ շերրեր արել, հա, այդ բանը իր մոտ YouTube անալիքը, անցավ ինչ-որ ժամանակ YouTube-ը, ոչ թե մենք, ոչ թե Հայաստանը, YouTube-ը ինքն իրանով տեսավ, որ
fake traffic-ը, հա, գրվում է կայքի վրա, այսինքն ինչ որ տեղի fake traffic-ին բանանում, եւ մոտ 60 միլիոն դիտում, հա, ինքա բան արեց, ջնջեց այդ ալիքից. Ընդ որում պետք է ճիշտ հասկանանք, 60 միլիոն դիտումը ոչ միայն դիտումները ջնջեց, այլ նաեւ տեսահոլովակները, որոնք այդ դիտումներով բան էին արածել, նկարածել եւ հետաքրքիր է, որ հիմա եթե մտնեք Փաշինյանի էջ, կտեսնեք, որ այդ երկու տեսահոլովակը YouTube-ից հեռացված է, որովհետև դա կեղծ բան էր, էլ ասեմ, որ կան ուրիշ այդպիսի ալիքներ, այս մոտակա երկու օրը դրանից կանդրադառնամ, հա, էլի մի խումբա, որը YouTube-ում փորձում է այդ ֆեյքային ֆաբրիկան աշխատասինով ցույց տալ, որ Փաշինյանը ունի մեջ աջակցություն, որ իրենց ռոլիկները բավականին շատ մարդ են նայում եւ իրենք ազդեցին են։ Կարող է հակառակը լինի, փորձում են նաեւ այդ թվերով այն մարդիկ, ովքեր Փաշինյանի մոտ ելումուտ են անում եւ պատասխանատու են իր քարոշչականի համար, այդ նկարած թվերով փորձում են Փաշինյանի աչքը շոհել, ասել թե Վարչապետյան, ինչքան մարդ եք դիտում, ինչքան բանդում ես։ Պարոն Քոչարյան, այսօր նոր իշխանության անդամները հեղինակությունը, չգիտեմ, ավելացնելու, ավելի լավ հեղինակության հասնելու խնդիր ունեն, որովհետեւ իջել է իրենց հեղինակության մակարդակը, իրենց վստահությունը։ Ընդհանրապես բարձր չի եղել, հա, այսպես ասենք, իրենց բոլորի հեղինակությունը հիմնականում բացառությամբ երկու երկու։ Դա չէ, տարբերություն կա հեղափոխության օրերի ռեյտինգի վրա։ Այսինքն Փաշինյանը այս աթորը կամ չգիտեմ, այս պատը ասել պետք է պատգամավոր ընտրվի, այդ պատը պատգամավոր կտրվի, ու մենք ընտրված պատգամավորների մակարդակով արդեն տեսնում ենք մոտավորապես ինչ խայտաբղետ, հա, եւ շատ դեպքում իրացիոնալ եւ ցածր մտավորունակություններով զանգված է այնտեղ։ Հենց նույն թեկուզ օրինակ Փաշինյանը, այլևս այն նույն վստահությունը չունի մարդկանց մոտ, որ փորձում են, չգիտեմ, ֆեյքերով իրան բարձրացնել։ Գիտեք, հեղաշրջման ավելի ճիշտ, հա, անվանափոխության չեն տարի բանի ժամանակ, արդեն այդ ժամանակ ֆեյք բաները են օգտագործում, տեխնոլոգիաները, օրինակ Փաշինյանին փորձում են ներկայացնել որպես Մոնթի շարանք, այսպես ասած, հա, այդ թև կապը, չգիտեմ, Մոնթեի սեդայի նկարի կրկնօրինակումը, Աստուհետը հետը պարզվեց, որ Աշոտի տատը իրականում գույություն չունի, հա, ընդհանրապես դա Աշոտ չկար ոստիկանների մեջ, իր ամուսնու կյանքի հետագա շարունակությունը հետաքրքիր, որ այդպես էլ տուն չեկավ, հա, փաստորեն ինչքան մենք գիտենք, այսինքն կեղծ ժողովրդա ականջը հաճո, հայ պրեսա հաճո ինֆորմացիաներով տպավորություն ստեղծեցին, որ ահա այս թիմը վայելում է ժողովրդի բացարձակ աջակցությունը, իրականում ժողովրդի բացարձակ, այսպես ժողովրդը դուրս է եկել Սերժ Սարգսյանի իշխանության դեմ հիմնականում, հա, եւ այդտեղ արդեն կոպիտ ասած Փաշինյանը այդ ժողովրդական ալիքի վրա կարողացավ ճիշտ դասավորվի եւ մտնի իշխանություն, վերցնի իշխանությունը, բայց ասել, որ Փաշինյանի թիմը, հա, ունի ինչ որ ձեւի աջակցություն առանց Փաշինյանի, որովհետեւ մեկ րոպե, մեկ վարկյան ուղղակի Փաշինյանի թիմի կողմ քաշենք, բացառությամբ եմ ասում 2-3 հոգու, օրինակ ասում Միքայելյանի, հա, մնացածները որևէ ռեյտինգ չեն ունենա, իրենց ամեն ինչը ինչին իրանք բան են արած, դա Փաշինյանն է, եւ խնդիրը ինչումն է, հա, խուսափում են լրագրողները շփվել, այո, փախնում են, չեն գալիս հաղորդումների, որոշ մարդկանց ուղղակի ասում են Facebook-յան բաները փակեք, ձեր հաշիվները փակեք, հա, որովհետեւ որ արդեն իրականություն դարձավ, որ պատգամավորը դա պետական իշխանության, հա, ներկայացուցիչ է եւ նամանավանդ իշխանական թիմը եւ իրենց բոլթոսները, իրենց անգրագիտությունները, իրենց տգիտությունը, հա, իրենց այդ մանկամտությունները, հա, բավականին մեծ հարված են հասցնում Փաշինյանի ռեյտինգին, այս վերջ նոր, հա, ինչպես խոսում Հովիկ Աղազարյանը առաջարկել է ընդհանրապես եկամտից փակվող հիպոթեկա հանել, հա, չեն հասկանում ինչ են անում, ու պրոբլեմը գիտեք որն է, չկա երկարաժամկետ տեսլական, ինչ են իրանք ուզում անում, այսինքն իրանք փողոցից հայտնվել են իշխանության մեջ եւ շատերը ստանում են այն աշխատավարձը եւ պարգեւաճառները, որ կյանքում չեն ստանա, հա, եւ այս վայելելու պահն է, որովհետեւ իրանք հիմա իրանք երազած տեղին են դարձել եւ մաքսիմալ փորձ են օգտել, այսինքն ամեն ավել օր, հա, իրենց համար իշխանությունում գտնվելը դա ինչ-որ երկնքից իջած մանան է, որ իսպար պետք է բան անել։
դրա համար մենք պատասխանատվություն շատ հաճախ չենք կրում իրենց, սա փորձում են բարձր Փաշինյանի վրա, Փաշինյանը փորձում է պատասխանատվություն տալից ինչ որ դուրս գալ։ Շատ դժվար է պատկերացնել, որ երկրի ղեկավարը ստատուս գրի, հետո ջնջի այդ ստատուսը, կամ ստատուս գրի, հետո սկսի խմբագրել։ Մի երկու տեղ արդեն ասել է, օրինակ Վլադիմիր Կարապետյանը, նախին Մամլի խոսնակը, հա ինքը պետք է հիմա Երևանի տա, որ վերջապես այդ մղձավանգի ինքը պրծավ, որովհետև պատկերացրեք, քիչ է ինքը պետք է Փաշինյանի ասելը, խոսալը, սրբագրի կամ ինչ-որ ձևի ներկայացնի, բայց Փաշինյանը միանում է Աննա Հակոբյանը, Մարիամ Փաշինյանը, էլի երեխեք են աճելու Աշոտ Նայասաբանակից գալու, և յուրաքանչյուր ընտանիքի անդամ ինչ-որ ասացման, սենց այդպես թերապես Փաշինյանը և երկրի հետ է կապված, և այդ ամեն ինչը փորձել կարգավորել, դա ուղղակի մի փոքր շոկային է, հա, և փրկվեց այդ մարդը, և հիմնականում նույն թիմի մեջ այդ բաներն է կատարվում, հա, կեսին ասել են ձենը կտրի, կեսին ասել են չգնաս, կեսին ասել են այս մեկը կխոսա, այն մեկի մոտ էլ չի ստացվում, այսինքն ու չկա, էլ եմ ասում, պլան, հա, ինչ-որ գոնը 2-3 տարվա կտրվածքը, ուրեք շարունակ ինչ է տանը, դրա համար ունենք այն ինչ ունենք։ Պարոն Քոչարյան, մենք խոսեցինք ուժային կառույցների մասին, հետաքրքիր է, թե այսօր ինչ գրոհ է գնում ուժային կառույցների դեմ, մասնավորապես ԱԱՑ-ի, և հետագայում էլ որ կառույցներն են թիրախում հայտնվելու։ Որովհետև կասկածի տակ է դրվում ԱԱՑ ղեկավարի աշխատանքը, դրանով նաև ընդհանուր այդ կառույցի աշխատանքը այն ժամանակաշրջանում, երբ ղեկավարը եղել է Արթուր Վանեցյանը։ Մի փոքր սակայն դրադառնալ գլոբալ հարցին, բայց օրինակ Վանեցյանին մեղադրել, որ ինքը հեղաշրջում էր պատրաստում, հա, ինչպես փորձում են որոշ ընտանիքամերձ պատգամավորներ ներկայացնել, ստեղ էլ է զավեշտի պահակը, որովհետև եթե դուք գիտեք, որ մարդ հեղաշրջում է պատրաստել և ուղղակի գործից ազատել եք, դա շատ հետաքրքիր է, եթե դուք ասում եք, որ հեղափոխությունից սկսած ինքը ներդրված է եղել, ապա ինչ է գեներալ տալիս այդ մարդը։ Հիմա անդրադառնանք ԱԱՑ-ին ընդհանրապես ոստիկանությանը, սա գլոբալ տեղավորվում է այն բանի մեջ, որ հեղափոխությունից հետո պետականակերտ ինստիտուտների վրա գրոհ է գնում, հա, և հարակելական եկեղեցու վրա են հարձակվում, հա, իսկ կրթության նախարարության տեղաշարժումները, հա, տարբեր տիպի բաների ֆինանսավորում, LGBT համայնքի աջակցություն, հայոց լեզվի, հայոց պատմության դասավանդման, ոչ պարտադիր դարձնել ինստիտուտներում, և նույնիսկ դիակիզարյաների հարցը, որ Սորոսի օրակարգում է եղել 5-6 տարի առաջ, այսինքն որտեղ ինչ-որ ավանդույթ կա, որտեղ ինչ-որ ազգային միավորող բան կա, դրա վրա գրոհ գնում է։ Հիմա ինչու է գրոհ գնում ԱԱՑ-ի վրա, որովհետև ԱԱՑ-ն դա այն կազմակերպությունը, որը զբաղված է ազգային և պետական անվտանգությամբ, արտաքին մարտահրավերների դեմ և ներքին վտանգները բացահայտելու և կազմակերպումները պատժելու վրա, և ԱԱՑ-ին հեղինակազրկելու, հանդրջացնելու գրոհը ինքը դովին տեղափոխում է ամեն ինչի մեջ, հա, այսինքն փորձել ԱԱՑ-ի հետ խոսել այնպես, որ ԱԱՑ-ն ինչ-որ կներեք բառուս համար քուչիշ ունա, որ ինչ-որ դեռ կարելի է անել, կարելի է ծաղրել, կարելի է քարով խփել, կարելի է ինչ-որ բան անել, և դա անում են Փաշինյանի իշխանությունում գտնվող, հա, այսպես ասած, սորոսական զանգվածը, հա, շատ կազմակերպված ու պարսերով, ես իմ ինչ-որ մեկ նա խոսում, հետո մյուս նա խոսում, հետո ինչ-որ մեկ նա բուսնում, ինչ-որ բան անում։ Հաջորդը որն է լինելու ԱԱՑ-ից հետո, եկեղեցին ասացիք արդեն ԱԱՑ-ը… Բոլոր հնարավորություններով այդ գրոհը գնում է, հա, ԱԱՑ-ն մնացել է վերջին կառույցներից մեկը, որ էլի պայմանական սորոսականները չեն գրավել, հա, որովհետև ընդհանրեն կրթությունը, մշակույթը, արդարադատությունը մնացած իրենք արել են, և զուգահեռ գրոհ գնում են այս անդրական դատարանի վրա, որովհետև անդրական դատարանն էլ ոնց որ թե այդպես հեշտ չհանձնվեց, ինչպես իրենք ցանկանում են, և այն ինչ որ կատարում է սանդրական դատարանի, որպես սանդրական դատարանը պետականության իրավական հիմքն է, հա, պաշտպանում։ ԱԱՑ-ն էլ անվտանգություն է պետության, այդ երկու կառույցները եթե փորձեն ջարդել, հա, կամ հեղինակազրկել, կարելի ասել, որ իշխանության մեջ ներթափանցած այդ բավականին կուրզանգված է, ինչ որ բան հաջողվել է, դրա համար նայք, որ Վանեցյանը ասում է Փաշինյանի կանգար, ինքը շատ ճիշտ բան է ասում, որովհետև դու մի գուցե ինչ-որ տոտալ իշխանություն վերցնելու կամ չգիտեմ
քո իշխանության հենասյուներից մեկի պարտադրանքով ինչ-որ քայլեր անելուց դու կարող կործանես քո պետական ինստիտուտները, որոնք հետագան շատ բարդ են վերականգնել։ Եվ կանգառը նաև վերաբերվում է դրան, որ ամեն դեպքում ինչ-որ բաներ կան, կարմիր գծեր կան, որ դու պետք է չանցնես և պետք է կարողանաս հագուր չտալ հակողում նախասիրություններին կամ դիկտատուրական ինչ-որ բաներ զամաշկությանը։ Այ պետական ինստիտուտների մասին եմ խոսում։ Պետական ինստիտուտների մասով արդեն ձեր ասած կարմիր գծերը հատված չեն, որովհետև անհանգստությունը այդ մասին հիմա փորձագետները շատ են բարձրացնում։ Հատված են, վաղուց հատված են, նայեք, մենք ժողովրդավարական հա ինչ-որ բաներ ենք որդեգրել և Փաշինյանը ասում են, որ մենք ժողովրդական երկիր ենք, շատ բարդ է պատկերացնել ժողովրդավարական երկրում, որ երկու իշխանություն, երկու ճյուղեր իշխանության, երրորդ իշխանությունը փորձում են ճնշել, հա, ինչպես դարվում է գործադիր և օրենսդրի կողմից դատական իշխանության հանդեպ այդ բացառիկ ճնշումները, հա, այդ պատվերով դատերը, դատարանների շրջափակումը, ասել, որ որևէ դատավոր կա Հայաստանում, որ իմ ասածը չկատարի, հա, այս հայտարարական դատավարությունը ծանրական տապալման գործով Քոչարյանի և Սամնդրական դատարանի հետ ինչ են անում, նույնիսկ գիտեք, ոնց այդքան արագ են ուզում, հա, ազատվել Հրաչ Թովմասյանից և այդ վեց դատավորից, որ կաշարք են առաջարկում, այսպես ասած չարքը, օրինական կաշարք, օրինական կաշարք, և նույնիսկ չեն սպասում, որ այդ ժամկետը երկու ամսվա, հա, որ տվել են մարդկանց մտածելու, լրանը միանգամից գրոհը սկսում են, այսինքն ինչ-որ կամ ինչ-որ պարտավորություններ ունի Փաշինյանը, հա, չգիտեմ ում հանդեպ, հա, որ պետք է շատ արագ այդ հարցերը լուծի և իրենց պլանների ճանապարհը հարթի, կամ ուղղակի չեմ հասկանում, որովհետև իրոք բաներ կան, որ անհասկանան են, և վատը գիտեք որն է, որ նայեք, Փաշինյանը գալով իշխանության, հա, ուներ այնպիսի բացառիկ հնարավորություններ երկիրը շատ արագ առաջ գցելու, հա, որով չուներ որևէ ուրիշ նախագահ, հա։ Ինչի՞ չունեին, պարոն Քոչարյան, այս շատ է խոսում այդ մասին, կորցված հնարավորությունների 1.5 տարի էր, ինչ հնարավորությունների մասին է խոսքը և ինչու մյուսները չունեին։ Պաշինյանը ուներ բացարձակ աջակցություն, հա, ներսը և դուրսը, հա, տենց Սփյուռքն ու Հայաստանի այդ զանգվածը, ժողովուրդը, այսպես ասած, այդ աջակցությունը ինքը ուներ, ինքը չուներ որևէ պայմանավորվածություններ, հա, օլիգարխների միգուցե չուներ, հենց ասեմ էլ, ինչ-որ բիզնես էլիտաների, ինքը մաքուր էջից կարող էր սկսել Արցախի հետ կապված, այսինքն ատեղել պարտավորություն չուներ, մի քիչ մանևրելու տեղ ուներ, ինքը ինչ-որ բանով պարտական չէ Պուտինին, չգիտեմ, Թրամպին, Սորոսին, Եսիմումենց բան, հա, այսինքն մաքուր էջից կարող էր ամեն ինչ սկսել, ցավոք սրտի չարեց դա, և մենք տեսնում ենք այն, որ ներդրումի խնդիրներ ունենք, ներդրումների խնդիրներ ունենք, Հայաստանի զարգացման խնդիրներ ունենք, ունենք նկարչություն, հա, թվերի, ունենք իրարամերժ վիճակագրություն տարբեր ոլորտներում, ինչ-որ բաներ ներկայացվում է որպես բացառիկ, հա, չինքեմ, ասես տնտեսական հեղափոխությունը արդեն ավարտվել, հա, մենք նույնպես չտեսանք, երբ սկսվեց այդ հեղափոխությունը, նայեք, եթե Հայաստանի տնտեսությունը հիմնական պլուսերը գալիս է նրանից, որ այդ պայմանական ասած գազախաղների, գազախական ավտոները մոտավոր միլիարդ դրամիչապ փոխա գալիս, հա, այն էլի Փաշինյանի շնորհք չի, ժամանակին Հայաստանը ցանկացել էր այդ ժամկետը երկարացնել, բուկմեկերականների եկամուտներն են, մեկ էլ միշտ որ ասում էր Հայաստանը պետք է հանքարդյունաբերական ասեղից իջնի, հա, մենք ունենք բացառիկ աչք հանքարդյունաբերության արտադրանքի և վաճառքի, և այդ իրեք հիմնական հիմնասիններն են, որ թույլ են տվել ինչ-որ պլուսեր ցույց տալ, տնտեսական աճից է խոսում, տնտեսական աճը հիմնական բաղկացած է կապիտալ ներդրումներից և մասնավոր սպառումից, մասնավոր սպառումը հա ունենք, որտեղ այդքան նույնիսկ մեքենա են բերել, կապիտալ ներդրումների վիճակը շատ բարդ է և շատ ցածր մակարդակի վրա է գտնվում, և հաջորդ տարի առնվազն ենթադրենք այդ մեքենաների հարցը արդեն չի լինի, և պետք է ինչ-որ ձևի ուրիշ եկամուտ ցույց տալ, ու նաև խնդիրը լինելու, եթե ասոցիացիան մետաղի գները ընկնի, ինչ են կանելու, այսինքն, և ես չեմ տեսնում, որ կառավարությունը ինչ-որ այլ բան է նախատեսել, մի բան էլ ասեմ, և նայեք, ցույց են տալիս շատ մեծ թիվ մարդկանց, որ եկել են Հայաստան, հա, կա տուրիզմի աճ, կա աշխատանքի ուղղությամբ, բայց նաև
Ճիշտ ասեք, օրինակ Ռուսաստանից ես անձամբ մի քանի տես մարդկանց հետ եկել եմ Երևան, էլի Ռուսաստանում ովքեր աշխատում են, եթե չեմ սխալվում, 6 ամիսամյա պետք է Ռուսաստանի տարածքը լքեն, որպեսզի հետո վերադառնան եւս 6 ամիս կարողանան աշխատեն եւ ամենահարմար տարբերակը, ամենաշան տարբերակը դա Հայաստանն է, որովհետեւ Բելոռուսը դա նույն ինչ որ պետության այդտեղ դա չի ազդում, Ուկրաինա չեն կարողանում գնալ, Ռուսաստանը, Ղազախստանը արդեն Մոսկվայից հեռու է, հա, Վրաստանի խնդիրն էլ արդեն պրոբլեմատիկ, որովհետեւ Երևանում Երևանի գները էժանեն, այսքան ոչ խոստրեմ, ես անձամբ 3 ուզբեկի եւ 2 ղազախի հանդիպել եմ, ովքեր եկել են 1 օրով Երևան, որպեսզի հետո հետ գնան։ Ու շատ-շատ են այդ մարդիկ, թիվը բավականին մեծ թիվ է, էլի շատ լավ է, որ տոմսեն առնում գալիս են Հայաստանում ինչ որ գումար են թողել, բայց դա ներկայացնել որպես Տուրիզմի զարգացում կամ այն, որ մեր կառավարությունը այդպես, հիմա եթե Ուկրաինայի սահմանը բացվի, ես չգիտեմ կոնկրետ թվերը, ինչ վարժությունը պետք է տա, ցույց տա մարդը, որ եկել է, քանի օր է մնացել Հայաստանում, մի փոքր կնվազի, այսինքն լավ միտումներ կան, չկարելի ասել, որ ամեն ինչ վատ է, չէ, բայց ուրճացնել, տվյալ ժամի պահի համար դա ներկայացնել, ինչ որ ամբողջ կյանքը PR-ով ապրել, ամեն օր սկսել ինչ որ ռեյտինգային բանով, չարժի էլի, որովհետև որ իդեալականացնում ես ինչ որ բան, հա, հետո հիասթափությունը բավականին մեծ է լինելու եւ պետք է շատ ավելի լուրջ վերաբերվել այդ ամեն ինչը, փառք Աստծո, ֆինանսական բլոկը, ուժային բլոկը, հա, բանակի պաշտպանության բլոկը և արտաքին քաղաքականության բլոկը, իրենք քիչ թե շատ այս թրաշամանուկների, հա, քայլարացների բաների տակ չեն, այսինքն իրենք ավելի պրոֆեսիոնալ են եւ իրենք իրենց գործը ավելի լավ գիտեն, որտեղ եթե այդտեղ են մտնեն, սկսեն ինչ-որ բաներ անել, ոչ չեմ ուզում մտածեմ ապսոս այս պետությունը։ Բան Քոչյան, իհարկե դուք անդրադարձեք այսպես հպանցիկ, Փաշինյանի ընտանիքի անդամները իհարկե նոր չեն սկսել, բայց վերջին շրջանում հատկապես ավելի ակտիվ տարբեր քաղաքական գործընթացների մեջ փորձում են իրենց կարծիքը արտահայտել, սա ինչ է, աջակցություն Փաշինյանին, թե նորմալ է, որ իշխանական ընտանիքի անդամները կարող են իրենց կարծիքը բարձրաձայնել այս կամ այն քաղաքական պրոցեսի վերաբերյալ։ Մենք մենք պայմանականորեն, հա, ասած ազատ երկիր է, երբ ուսքի ազատություն կա, բան կա, ամեն մեկ իր կարծիքը կարող է արտահայտել։ Հա, բայց մարդիկ, ովքեր գտնվում են իշխանությունում կամ ընտանիքին մոտ են, հա, Փաշինյանի կամ ընտանիքի անդամին, իրենք իրենց ամենասածը պետք է շատ հաշվարկեն, հա, եւ ընդհանրապես նաեւ ազգային մենթալիտետը հաշվի առնեն, հետխորթային երկրի մենթալիտետը հաշվի առնեն, Գարբաչովի իմիջը սկսեց ընկնել նրա պատճառը, որ Ռայսա Մաքսիմը շատ գերակտիվ էր, հա, եւ ամեն ինչում փորձում էր մասնակցություն ունենալ։ Այս դեպքում հաշվարկված է իր ընտանիքի կարծիքով, ոչ, որովհետեւ նույնիսկ իրը կարող է Փաշինյանը այնպես նույնիսկ տեսնում ես հայկական ժամանակի անանուն գրածները, հա, Փաշինյանի ոչն է, այսինքն դժվար է ասել, որ Փաշինյանն է գրել, բայց ոնց որ Նիկոլ Փաշինյանը գրած լինի, միգուցե կարող են քաղճկան ասել, մի հատ դու ինչ-որ բան գրի, միգուցե այդ անհապոթն նա փորձում, անընդհատ նա փորձում ինչ-որ բաներ անի, հասկանալի չէ, որովհետև օրինակ զուտ ոչաբանական, եթե տեսնենք, իմ կարծիքով Մարիամ Փաշինյանի երկրորդ նամակը Արտուր ջանը, հա, ինքը չի գրել, այսինքն դա Մարիամ Փաշինյանի ոչը չի եղել, էլի ով է գրել, Նիկոլ Փաշինյանը, հա, արդեն չգիտեմ, բայց շատ բարդ է, շատ բարդ ոչաբանական, հա, քերականական, ընդհանրապես այդպես խոսակցական է, էլի, հա, մի քիչ Մարիամի նման չէ, էլի։ Մյուս խնդիրը գիտեք որն է, որ եթե սկսում ենք քննադատել Մարիամ Փաշինյանին, մի անգամ ասեմ, վայ, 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 երեխա է, բան, երեխա, ինչ է, ոնց կարող երեխա վրա հարցակվել, բաներ են, երեխա չի, հասում, ապրում նորմալ տարիքի, հա, քանի ծավալ մարդիկ ենթադրենք այդ տարիքում միլիոնատեր են դառնում, բիզնեսներ են հիմնում, քաղաքականություն ու նախարարներ են աշխատում, արդեն պատգամավոր են դառնում, պատգամավոր են դառնում, այսինքն պետք է հասկանալ, որ եթե քո ընտանիքի անդամը մտնում է հանրային դաշտ, հա, քաղաքական դաշտ, եւ ինչ-որ կարծիք է հայտնում, ինքը պարզ է, որ կարող է պատասխան ստանալ, նա կարող է եւ ֆեյքերից, ինչպես դու ես սաղին բան անում սովորացնում, թե ուրիշի ֆեյքերը կարող են հարցակվեն հայերին, այսինքն պետք է պատրաստվեն, ոչ թե ասել վայ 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 երեխուն կապան, վայ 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 չգիտեմ կինսա, վայ վայ անձակսա կամ չգիտեմ ինչ է, էլի, չէ, եթե մտել եք հանրային դաշտ կարծիքի հայտնում, պետք է հակառակ կարծիքն պատրաստվեն, լսեք բոլոր այն երանգներով, որոնցով
դուք եւ ձեզ սատարող հա մարդիկ եւ ֆեյքերը պատասխանում են պայմանական ասած ձեր դաշտը բայց պատրաստ են այդ քննադատություններին որովհետեւ ոչ միայն Փաշինյանի եւ Փաշինյանի ընտանիքի անդամները այլ ընդհանրապես իշխանության ներկայացուցիչները երբեմն խուսափում են այլ լրագրողներին եւ լրատվամիջոցներին տալ հարցազրույցներ ովքեր իրենց գործունեությունը քննադատել են եւ ինչ որ հարցերի պատասխաններ ստատուսի տարբերակով են լինում այլևս չեն ուզում բաց աշխատել լրագրողների հետ ես հավատացում եմ շատերի մտավորունակությունը չի ձգում բաց աշխատել որովհետեւ տեսանք սկզբում փորձեցին բաց աշխատել հայտարար եղան մեկը մյուսը հետևից էլի եմ ասում որոշներին նույնիսկ բանարեցին խորհուրդ տվեցին ընդհանրապես Facebook-ից դուրս գալ կամ կարծիք չհայտեն կամ կարծիք են հայտում հիմա 4-5 պատգամավոր որոնք քիչ թե շատ կարողանում են մտքերը իրար կապեն հա եւ ինչու տրամաբանված բան ասել դա է հիմնական խնդիրը եւ ռեյտինգի իշեցում էլ կար հա այդպիսի պատգամավորների բոլթոսներից իսկ որոշները շատ հարազատ են Փաշինյանին հա ինչպես օրինակ Արարատի մարզպետը հա որը ինքնաստու վաղուց պետք է փոխարինի մարզպետներ բայց քանի որ ինքը սրբությունն է հա ԿՊ-ի որտեղ ինքը ԿՊ-ի առաջին հաջողություններ առաջիցի ծրնակներ հա գյուղապետի ընտրությունները հաղթեց դրա համար գարիկին մինչև վերջ պահելու են կամ առաջ կտան ավելիները եթե հնարավոր լինի դա է խնդիրը շատերը պատրաստ չէին իշխանությանը, շատերը չգիտեն ինչ անել իշխանությանը, մենք տեսանք ինչպեսի հոսք եղավ իշխանությունից, ինչքան մարդու Փաշինյանը ստիպված տեղավորեց ավականի ու ազգային ժողով, որտեղ կառավարությունում հայտնվեցին եւ չձգեցին, հա, եւ այդ ռոտացիաները ցույց տալիս, որ կադրային խնդիր իր ամենամեծ բանը, խնդիրն է, էլի, բայց էլի եմ ասում, մեղքը բարձր Փաշինյանի շրջապատի վրա, հա, ասել, որ թակավորը լավն է, շրջապատը վատն է, դա է սխալ, որովհետև ինչպես ցույց է տալիս ընթացքը, հա, Փաշինյանը պատրաստ չի վարչապետ լինել իր բոլոր այս երանգներով եւ գործառույթներով։ Փողոցից միանգամից գա իշխանություն եւ այդ ամբողջ պետական ապարատը, պետական համակարգը ճիշտ կառավարի։ Դե այդքան էլ փողոցից չի եղել, ընդդիմություն է եղել ազգային ժողովում։ Գիտեք, մի անգամ ասել եմ, էլի ասել ասեմ վերջացնեմ, գիտեք որ Փաշինյանը ծաղրում էր, ասում էր մարդիկ Իրանի կոնֆլիկտի մասին դիվանից գեոպոլիտիկ ինչ որ բաներ են ասում, էլի եմ ասում, իսկ ինչի պետք է չասեն։ Եթե մարդը համասարանը չավարտած, հա, չասենք ինչի պատճառով դուրս մնացել, բայց լիարժեք բարձրագույն կարծություն չունի։ Եթե մարդը բանակում չի ծառայել, եթե մարդը 20 հոգանոց հիմնարկություն չի ղեկավարել, այդ մարդը կարող է երկրի վարչապետ լինել, հա, ամուսարի մասին վերջնական ինչ-որ կարծիք փորձել արտահայտել, գերագույն հրամանատարի գործառույթ փորձել բանանի փորձի իր վրա, հա, տնտեսությունից, ինչ-որ թվերից խոսա, եթե այդ մարդը կարա, հա, այդ բեքգրաունդով այդպիսի բաներ անի, ինչի ես Իրանի վրա նստած չեմ կարա Իրանի մասին կարծիք ասեմ, ով է ինձ խանգարում։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Քոչարյան։